թվային օրակարգի մշակման եւ իրագործման վերաբերյալ Կառավարության հնգամյա ծրագրով սահմանված են թվային օրակարգից բխող մի շարք համալիր միջոցառումներ հստակ ժամկետներով այդ թվում պետական եւ մասնավոր հատվածների համագործակցությամբ թվային ռազմավարության եւ գործողությունների ծրագրի ընդունումը Թվային օրակարգի շրջանակներում արդեն իսկ ձևավորվել է թվային զարգացման աջակցող խորհուրդ եւ մշակման փուլում է գտնվում միասնական թվայնացված միջավայրի իրագործման ծրագիրը Հաշվի առնելով լավագույն միջազգային փորձը եւ արգա զարգացումները պետք է նշել որ ժամանակակից թվային օրակարգի իրագործումը պահանջում է միասնական մասնագիտացված եւ համակարգված մոտեցումներ Հաշվի առնելով նշյալը հանձնարարում եմ կառավարության աշխատակազմի ղեկավարին 15-օրյա ժամկետում ներկայացնել առաջարկությունների փաթեթ պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման էլեկտրոնային համակարգերի զարգացման քաղաքականության համակարգման մասնագիտացված ուղղակի ձևավորման վերաբերյալ ներառելով դրա կազմակերպչա իրավական ձևը եւ համապատասխան իրավական ակտի նախագիծը Կարծում եմ երկու հանձնարարականները պարզեն երկու խոսքով սոցիալական անապահովության համակարգում մենք ուզում ենք ամբողջ տեղեկությունները իմանալ սոցիալապես անապահով ընտանիքների վերաբերյալ բանկային գործարքներ անշարժ գույք եւ այլն որպեսզի չստացվի որ մենք սոցիալական աջակցություն ենք ցուսաբերում անձանց որոնք դրանց կարիքը չունեն թվային օրակարգի վերաբերյալ մենք պետք է ունենանք մի կենտրոն որը որ կառնակարգի ամբողջ մեր քաղաքականությունը